Case-ի 2026-ը մեկնարկում է աննախադեպ հետաքրքրությամբ ու նոր հնարավորություններով և արդեն չորրորդ տարին անընդմեջ Biblos Bank Armenia-ի աջակցությամբ։ Այս տարի Case-ին զգալիորեն տարբերվում է նախորդ տարիների ծրագրից իր ուժեղացված ակադեմիական բաղադրիչով։ Case-ի 2026-ը նպատակ ունի ուսանողներին անմիջականորեն կապելու աշխարհի առաջատար համալսարանների և ակադեմիական համայնքների հետ։ Արդեն չորրորդ տարին է Biblos Bank Armenia-ն համագործակցում է Case-ի նախաձեռնության հետ։ Մենք հանդիսանում ենք ռազմավարական գործընկերը։ Սա Հայաստանում ոչ ֆորմալ կրթության լավագույն նախագիծն է։ Բոլոր գործընկերներին, ձեռնարկություններին, բիզնես հանրությանը կոչ ենք անում աջակից լինել նման ծրագրերին, որովհետև սա մեր ընդհանուր կրթության ապագայի, բիզնես մշակույթի, բիզնես արդյունավետության, տնտեսական արդյունավետության համար կարևորագույն պրոյեկտներից մեկն է երկրում։ Ծրագրի առաջին փուլը կմեկնարկի հունիսին։ Ամբողջ ամառվա ընթացքում մասնակիցները կստանան խորացված գիտելիքներ ռազմավարության, ֆինանսների, մարքեթինգի, տվյալների վերլուծության, բիզնես մոդելավորման, ներկայացման հմտությունների և թիմային աշխատանքի ոլորտներում։ Դասընթացները կվարեն ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային փորձագետներ և դասախոսներ։ Այս տարի մեր 6-րդ տարին է, ինչ որ իրականացնում ենք Case-ին, և մենք տարեցտարի տեսնում ենք էական պրոգրես, որը որ կա թե մեր մոտ, թե բովանդակային, թե քանակային առումով։ 6 տարիների ընթացքում մենք չենք շեղվել մեր առաքելությունից ու կապում ենք մեր Հայաստանի տաղանդավոր և մոտիվացված երիտասարդներին, միավորում ենք իրենց թիմերում և այդ թիմերով իրանք կարողանում են լուծել իրական բիզնես մարտահրավերներ։ Biblos Bank-ի մասնակցելիությունը կրիտիկական ազդեցություն թողեց մեր Case-ի որակական բարելավման մասով և նաև միջազգային մրցույթներին մասնակցելու մասով։ Եվ այս տարի մենք կարողացանք գնալ 4 մրցույթի և ունենալ 3 մրցանակ, որը նաև մեր գործընկեր Biblos Bank-ի աջակցության շնորհիվ եղավ։ Ակադեմիական փուլից հետո Case-ի 2026-ը կանցնի իր մրցութային հատվածին։ Սեպտեմբերից նոյեմբեր թիմերը կլուծեն հայկական առաջատար ընկերությունների և կազմակերպությունների կողմից ներկայացված երեք առանձին բիզնես քեյս։ Եզրափակիչ փուլ անցած թիմերը 4 օր շարունակ ինտենսիվ աշխատելու հնարավորություն կունենան՝ վերլուծելու վերջնական քեյսը և մշակելու ռազմավարական առաջարկությունները։ Էդուարդ Պողոսյան, Անդրանիկ Ներկարարյան, Ժամը լրատվական։